Վերջինը նա երեք մենք տեսանք, որ վերջին այսպես սահմանակետը, որտեղ ռուս զինվորներ էին դրված, Ախուրյանի այնտեղից հանվում է, փակվում է սահմանամերձ դպրոցներ, ոչ թե օպտիմալացման նպատակով, այլ թշնամին սկսելու է տարածք առ տարածք վերցնել հողեր, որի դիմաց սրանք արդեն ինչ որ դեպոզիտ ստացել են, նա տալիս է ազդանշան, որ իրենք ստանում է ինչ որ մի գումար, իրականացնում է որոշակի գործունեություն, ապահովում է ինֆորմացիոն ֆոնը, այնպիսի ընդդիմությանը այնպիսի կոմպրոմատների եւ շանտաժի ճանապարհով է իր բռուն պահում, որպեսզի նրանք իր թելադրած օրակարգից դուրս ոչինչ չխոսեն, ոչինչ չձեռնարկեն, երկուստեք թե ընդդիմություն, թե նման ապիկար իշխանություն ինֆորմացիոն շղարշ են իբրև թե քննարկում, ոչ թե որ սահմանամերձ տարածքներում արդեն Թուրքիայի հետ Հայաստանի ունեցած սահմանի հատվածներում այսպիսի հետաքրքիր սիմպտոմներ են տեղի ունենում, որոնք գուժում են Հայաստանի արդեն ավարտը, ինչպես որ Արցախի ավարտը գուժող սիմպտոմներից ենք խոսում 2018-ից մինչև 2023 5 տարի շարունակ։ Սա հիմա սկսում է Հայաստանի հանձնման արարողությունը, այսինքն ամուսնացած են, բաժանված են, միասին են ապրում, զատ են ապրում, փալաս փուլուսը այս գույնի էր, այն գույնի էր, զարդերը 4 հատ էին, 10 հատ էին, օրինական են, ապօրինի էին, քաղաքում պահակազորով է քայլելու, թե ոչ, իրեն վիրավորեն, թե ոչ եւ այլն։ Դրանք ոչ միայն երկրորդական թեմաներ են, այլ ինքը տալիս է այն ինֆորմացիոն ֆոնը, որի քննարկումը տևելու է այնքան ժամանակ, որքան որ պահանջվում է թուրքական կողմին առաջ խաղացում իրականացնելու համար, ապահովելով սրանց դեպի իբրև թե ընտրություններ գնացող գնացքը, որ այդ ընթացքում ոչ մի այսպես զարթոնք, ոչ մի պորտկում, ոչինչ տեղի չունենա, եւ մենք ստիպված լինենք դա քննարկել, որովհետեւ այլ օրակարգ պարզապես չկա։ Տիկին Աբրահամյան, որ ինքը պատրաստ ոչ թե սահմանադրության փոփոխություն եւ այլն, արդեն դա էլ չի խնդիրը, իրենց իսկ խոստացած որևէ կետ չեն իրականացրել impeachment-ի ստորագրությունները, որ դրված են, դրանք այն հիմքի վրա են տեղի ունեցել, որ իր իսկ կառավարության կողմից ընդունված ծրագիրը Նիկոլ Փաշինյանը չի իրականացրել, երբեմն իրականացրել է գրվածի ուղիղ հակառակը։